հույսի հավատի բացակայությունը խեղդում է մարդկանց, մարդիկ հեռանում են երկրից, մեզ առաջի հերթին պետք է հավատ, իսկ հավատի համար ինչ է պետք համախմբում։ 2016 թվականին օրինաց երկիր կուսակցություն անվանափոխվեց դառնալով հայկական վերածնունդ։ Օրինաց երկիր կուսակցությունը հիմնադրվել է 1997-ին Արթուր Բաղդասարյանի կողմից։ Կուսակցության ղեկավար պաշտոնը 98-ից զբաղեցնում է Արթուր Բաղդասարյանը։ Արթուր Բաղդասարյանն առաջին անգամ պատգամավոր է ընտրվել 1995-ին։ 96-ին Բաղդասարյանը հեղինակել է Լևոն Տեր-Պետրոսյան քաղաքական դիմանկարի փորձ գիրքը, որը յուրահատուկ ձոն էր ուղղված Լևոն Տեր-Պետրոսյանին։ 1997-ին ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ժամանակ Արթուր Բաղդասարյանը քննադատեց կառավարությանը, հնչեցնելով ռետորական հարց՝ ուր է գնում մեր պետությունը։ Այս հարցով Բաղդասարյանը ազդարարեց քաղաքական ճամբար փոխելու իր մտադրությունը։ 1999 թվականին խորհրդարանական ընտրություններին երկամյա օրինաց երկիր կուսակցությունը մտավ խորհրդարան, ստանալով ձայների մոտ 5% կամ 4 մանդատ։ Արթուր Բաղդասարյանի և օրինաց երկիր կուսակցության մասին հրապարակային առաջին բացասական խոսակցությունները ծավալվեցին 1999 թվականի հոկտեմբերի 27-ից հետո, երբ ահաբեկիչների դահլիճ մտնելուց րոպեներ առաջ Բաղդասարյանն ու խմբակցության մյուս պատգամավորները լքեցին այն։ 2003 թվականի նախագահական ընտրություններում օրինաց երկիր կուսակցությունը պաշտպանեց Ռոբերտ Քոչարյանի թեկնածությունը, և նույն թվականի ազգային ժողովի ընտրությունների արդյունքում տեղ զբաղեցրեց խորհրդարանում, ստանալով ձայների մոտ 12% կամ 12 մանդատ։ Օրինաց երկիր կուսակցությունն ի հաշիվ մեծամասնական պատգամավորների խորհրդարանում դարձավ երկրորդ մեծ խմբակցությունը 20 պատգամավորով։ Անցնելով խորհրդարան, օրինաց երկիրը հայ հեղափոխական դաշնակցության և հանրապետական կուսակցության հետ ձևավորեց կոալիցիա, առաջին անգամ մասնակցելով կառավարության ձևավորմանը։ Կուսակցության ղեկավար Արթուր Բաղդասարյանը դարձավ ազգային ժողովի նախագահ։ 2006 թվականին օրինաց երկիրը անհամաձայնություն հայտնեց վարվող քաղաքականության մի շարք ուղղությունների վերաբերյալ և դուրս եկավ կոալիցիայից։ Բաղդասարյանը հրաժարվեց ազգային ժողովի նախագահի պաշտոնից։ Օրինաց երկիր կուսակցությունը վերադարձավ ընդդիմադիր դաշտ, որտեղ նրան գրկաբաց չընդունեցին։ Պատճառը վստահության բացակայությունն էր, ավելին՝ կարպնդում, որ ՕԵԿ-ին իշխանությունն է գործուղել ընդդիմադիր դաշտ առաջիկա ընտրություններում ընդդիմադիր ձայներ տանելու համար։ Ծանոթանալով Վիկիլիքսի հրապարակած փաստաթղթերում Արթուր Բաղդասարյանի և Ռոբերտ Քոչարյանի հարաբերությունների մասին ինֆորմացիային, պարզ է դառնում, որ կոալիցիայից դուրս գալուց հետո Բաղդասարյանը 3 անգամ հանդիպել է Ռոբերտ Քոչարյանին, քննարկելով օրինաց երկիր կուսակցության իշխանական կոալիցիա վերադառնալու պայմանները։ Քոչարյանը համաձայնել է կոալիցիա կազմել Բաղդասարյանի հետ, եթե վերջինիս հայտարարությունները մնան թույլատրելիի սահմաններում։ Ըստ Վիկիլիքսի փաստաթղթերի, սակայն, Ռոբերտ Քոչարյանը չափազանց զայրացած է եղել Արթուր Բաղդասարյանի վրա, քանի որ օրինաց երկիր կուսակցության առաջնորդը Քոչարյանի հետ ունեցած հաջող պայմանավորվածությունից հետո հանդիպել է անգլիացի դիվանագետ Ռիչարդ Հայդի հետ և հորդորել դատապարտել կայանալիք ընտրությունները որպես կեղծված ընտրություններ, սևացնելով Հայաստանի հեղինակությունը։ 2007 թվականի խորհրդարանական ընտրություններում ՕԵԿ-ը դժվարությամբ կարողանում է պահել խորհրդարանական քաղաքական ուժ լինելու իր կարգավիճակը։ Ի տարբերություն 3-րդ գումարման ազգային ժողովի, 4-րդ գումարման ազգային ժողովում օրինաց երկրի պատգամավորների թիվը 20-ից նվազում է 8-ի։ 2008 թվականի նախագահական ընտրություններին կուսակցությունը նախագահի թեկնածու է առաջադրում Արթուր Բաղդասարյանին։ թվականի նախագահական վիճելի ընտրությունների պաշտոնական տվյալներով Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանն առաջին փուլով դառնում է երկրի նախագահ, հավաքելով 53% ձայն։ Հայաստանի Հանրապետության նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն է։ Երկրորդ տեղում Լևոն Տեր-Պետրոսյանն է, մոտ 21% ձայնով, երրորդում Արթուր Բաղդասարյանը, մոտ 17%-ով։ Չընդունելով պաշտոնական արդյունքները և վկայակոչելով ընտրության ընթացքում կատարված խախտումների ծավալը, Տեր-Պետրոսյանը պահանջում է չեղյալ հայտարարել արդյունքները և անցնել նոր ընտրությունների։ Տեր-Պետրոսյանը և նրա թիմակիցները անժամկետ նստածույց են հայտարարում ազատության հրապարակում։ Ընտրությունների լեգիտիմությունը վիճարկվում է սահմանադրական դատարանում։ Արթուր Բաղդասարյանը, չնայած Տեր-Պետրոսյանի իրենց միանալու հրապարակային հորդորներին, ի վերջո հրաժարվում է սատարել համաժողովրդական շարժմանը և համաձայնում կոալիցիա կազմել Սերժ Սարգսյանի հետ։
Իսկ ինչու պետք է միանայի Լևոն Տեր-Պետրոսյանին, մի գորշի, որը ամբողջ նախագահական ընտրությունների քարոզարշավից առաջ եւ ամբողջ քարոզարշավի ընթացքում անվանարկում էր ինձ եւ իմ թիմին, ընդհուպ ինձ անվանելով ազգի դավաճան։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության, Բարգավաճ Հայաստան Կուսակցության, Հայ Հեղափոխական Դաշնակցության եւ Օրինաց Երկիր Կուսակցությունների միջև ստորագրվում է քառակողմ համաձայնագիր կոալիցիոն կառավարության ձևավորման մասին։ Արթուր Բաղդասարյանն այս անգամ ստանում է ազգային անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնը։ Այս նշանակումից հետո Տեր-Պետրոսյանը նրան անվանում է «աղք» անվտանգության խորհրդի քարտուղար հապավմամբ։ Ինչ որ արեցին 2006 թվականին, սենարը նույնն է. Վարկավեկել, հնովել։ Հատկանշական է, որ 2012 թվականի խորհրդարանական ընտրություններում թեև ՕԵԿ-ը հայտարարում էր, թե 500 000 անդամ ունի, ստանում է ձայների ընդամենը 6%-ը, և ազգային ժողովում կարողանում է զբաղեցնել միայն 6 պատգամավորական աթոռ։ Խորհրդարանական ընտրություններից հետո Օրինաց Երկիր Կուսակցությունը Չեղյալ է համարում կուսակցության անդամատոմսերը և խստացնում անդամագրման կարգը։ 2013 թվականի նախագահական ընտրություններում ՕԵԿ-ը պաշտպանում է Սերժ Սարգսյանի թեկնածությունը։ 4 տարիների ընթացքում, որ մենք միասին կառավարում ենք մեր երկիրը, մեկ անգամ ևս ես համոզվեցի, որ Օրինաց Երկիր Կուսակցությունը իրոք վստահելի գործընկեր է։ Սա շատ գնահատելի որակ է։ 2014 թվականին, սակայն, ՕԵԿ-ը նորից վերադառնում է ընդդիմադիր դաշտ։ Երկար քննարկումների արդյունքում մենք գտանք, որ իսկապես կոալիցիոն համագործակցությունը խնդրահարույց է։ Տիգրան Սարգսյանի հրաժարականից հետո վարչապետի թափուլ պաշտոնին հավակնում էր նաև Արթուր Բաղդասարյանը։ Նեղացած հեռանալով իշխանությունից, Օրինաց Երկիր Կուսակցությունը 2015 թվականին ազդարարում է հայկական վերածնունդ հասարակական քաղաքական միավորման ստեղծման մասին, որին ըստ իրենց հաղորդագրության միանում են 10 քաղաքական կուսակցություն և 50-ից ավել հասարակական կազմակերպություն, հիմնականում հանրությանն անհայտ։ Մարտի 27-ին Ռուսաստանի մայրաքաղաք Մոսկվայում տեղի ունեցավ հայկական վերածնունդ համարոս Սաստանյան հասարակական կազմակերպության հիմնադիր համագումարը, որը բարում էր նախաձեռնության հեղինակ, հայկական վերածնունդ հասարակական քաղաքական շարժման առաջնորդ Արթուր Բաղդասարյանը։ Հայկական վերածնունդի ստեղծման անհրաժեշտությունը ըստ Արթուր Բաղդասարյանի հզոր շարժում ստեղծելն է, որը պետք է պայքարի երկրում վերածնունդ ապահովելու համար։ 2016 թվականի փետրվարին հայկական վերածնունդը պաշտոնապես հայտարարում է վերակազմավորվելու և կուսակցություն դառնալու մասին։ Փետրվարի 21-ին տեղի է ունենում հայկական վերածնունդ միավորում կուսակցության Անդրանիկ համագումարը։ Ինձ համար Օրինաց Երկիրը զավակ է։ Օրինաց Երկիրը վերանվանվում է հայկական վերածնունդ կուսակցության և ղեկավար է ընտրվում Արթուր Բաղդասարյանը։ Ես չեմ գնացի։ 2016 թվականի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում հայկական վերածնունդ կուսակցությունը Հայաստանի երկրորդ և երրորդ քաղաքներում, Գյումրիում և Վանաձորում ստանում է համապատասխանաբար մոտ 11% և 13% ձայն և մանդատներ վերցնում երկու քաղաքների կառավարման խորհուրդներում։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների արդյունքների հրապարակումից հետո 2016 թվականի նոյեմբերի 8-ին Արթուր Բաղդասարյանը չի բացառում, որ Վանաձորում կարող է կոալիցիա կազմել Հայաստանի Հանրապետական Կուսակցության հետ։ Օրինակետ ինչ պահելած է վաղ։ Ավելի վաղ, հոկտեմբերի 8-ին Օրինաց Երկիր Կուսակցությունը Լուսավոր Հայաստան և Բարգավաճ Հայաստան Կուսակցությունների հետ ստորագրեց հուշագիր Վանաձորի քաղաքապետի ընտրություններում միասնական հանդես գալու և Լուսավոր Հայաստան Կուսակցության թեկնածու Քրիստ Մարուկյանի թեկնածությունը պաշտպանելու համար։ Պայմանավորվածությունը խախտվեց հենց քվեարկության օրը, երբ ընտրությունների արդյունքում 19 քվե ստացավ Հայաստանի Հանրապետական Կուսակցության թեկնածու Մամիկոն Ասլանյանը, 14 քվե Քրիստ Մարուկյանը, և դա այն դեպքում, երբ ընդդիմադիրների համագումարային ձայները 18-ն էին։ Օրենքը ստեղծվա, որ քաղաքապետի ընտրությունը փակ դաշտի ընտրություն է, իսկ դուք ընտրական պրոցես է վերածնել։ Այո։ Հայկական վերածնունդ կուսակցությունը մասնակցում է 2017 թվականի խորհրդարանական ընտրություններին, հավակնելով տեղեր վերցնել խորհրդարանում։ Կարում եմ ժամերով թվարկել, թե մենք ինչ ենք արել և ինչ ենք ուզում անել, բայց կարևորը այն է, որ ես ուզում եմ ձեզ ասել, կարևորը, որ մենք իրար հավատանք, ընկերներ։